Ժողովուրդը սկսեց մինչ վիդեոին անցնելը։ Միանգամից հիշեցնում, որ իմալիքում կա բոմբ խաղարկություն, որտեղ խաղարկում իրիկատե երփոց, Minecraft-ի լիցենզիա ու էլի լիք կայֆոտ բաներ, որ մտնում եք սոբշիստու անդգրած ասախ պայմանների իմաստեն է, որ դուք TikTok-ի վիդեո եք նկարում, այսինքն իմ կանալից վեկալում եք վիդեո, մոնտաժում եք, գցում եք TikTok, լիքը տենց վիդեոներու, ում TikTok-ի վիդեոն հավաքի ամենաշատ պրոմոտորը մի ամսվա մեջ համարյա, այս ամսվա թիվը, ինքը ախտում է այսպես բոմբ նվերներ, վիդեո նկարագրությունների բաժնումա գտնվում, մտնում եք, մասնակցում եք, դե ոնց որ մենք էլ անցանք մեր վիդեոսիկին։ Ժուրցս պրիվետիկի, ձեզ դարք սակապերը, ու ժուրցս մենք խաղում ենք, ում ստոլբնա ավելի երկար, Crystalic Server-ում առաջի անգամ մտա, թափացուկ եմ, հա, առաջի անգամ մտա, առաջի անգամ խաղում եմ, որ հենց նոր, պրոստը տեսա սենց բան կա, ասի վսյո, եսի վիդեոսիկա, որտև իմ ժուրցը սիրում է սենց գժուկ բան էշտակ, շտո, եթե դուք էլեք ուզում խաղաք ստոլբը, հա, էտի դու գիտեք ասենք ստոլբը որն է, մեր ուրիշ այ յութուբերներ ոնց որ թե նկարում են, ինչքան գիտեմ, չգիտեմ ոբշեմ, հա, ու եթե դուք ասենք, չգիտեմ, մարդ չկա ում հետ խաղակ, անպայման մտեք այս սերվեր խաղացեք, որովհետև պրիոստը պուշիշկա ձևերով սարքել են այդ նույնն է, որը դզեց, նյ, ռիլի դզեց, կայֆոտա, օքեյ, ես կյանքում չեմ խաղացել, դաժը տղեկի հետ ասենք, ուրիշ յութուբերների հետ, հա, դաժը տենց եմ խաղացել, ու դրա համար ես էսի մենակ վիդեո եմ նայել, ու տենց մի քիչ գիտեմ ոնց ենց խաղում, օքեյ, այստեղ սենց կարելի է դնել, ամեն մեկինը տարբեր է, 2 րոպե ժամանակ մնաց մեզին, ու 2 և 53 ժողովուրդս, որ ոնց որ պահենք հա մեր ստոլբը, ստոլբը, մեր բլոկները, հետո ուրիշի բլոկները կվետակեսի, էսի եշություն այցի կարամ չէ կանդեմ, չկորով չէ, հուսովում չէ, հա, հետո ժողովուրդս բան ենք անում, ուրիշի ստոլբեր կանդում ենք ու կշարում ենք վերջում, ում ստոլբը երկար եղավ, ինքը հաղթում է, չգիտեմ էս սերվերում ոնց է այդ ամեն ինչն ու պտի տենց լինի, էլի իչոտը, հա, բայց ես կխաղանք կտենանք, դե ձեզնից ոնց որ լայքերը չմոռանաք ժողովրդս, այո, անպայման լայկոցքները կճտցնեք, որովհետև էսի սուպեր բանա, մինի գեյմա, ես ձեզի սենց ասեմ, օ, ստ կայֆը տեղ գտա ոնց որ, տաք էլ սենց անենք, բրո, բրատուխա, տաք ես կենթանին, դզեց, տեղը գիտենք, էտի բոմբա, նետի բոմբա, հիշեք ժողովուրդս է տեղը, որովհետև դարձակապերը հաստատ կգատ է, տաք ստերանք ոչ մի տեղ, նորմալ տեղ չկա, որ դնենք, տաք կրշի վրա մի քիչ, տաք որիս ուրնգա, դզեց, մենչ է, եսի մուրը իչանք, տաք, օքեի, մեզ 25-ատ բլոկ ամանում ժողովուրդս, որը ես վաշպե չեմ ջոգում, որ դե կարելա դնել, կելեք չգիտեմ, ստե դնենք օրինակ, ասենք հերվից, որ նայմ ես կարողը չերևա, մարդ ես, մի ամիտ, օքեի, տաք, ստե կարելա դնել ժողովուրդս, իհարկե ես ասում եմ, կյանքում չեմ խաղացել, տաք շտո նրբությունները չգիտեմ, որ դե կարելա լուչը դնել, կարելա մի քանի հատ դնել մի տեղ, թե լուչը մի հատով, տենց ինչ-որ բան, ներել չգիտեմ դաժը, տեք շտո էտի իմացեք, տաք մեկ րոպե ժամանակ է մեզի մնում ժողովուրդս, տեք մեկ րոպե ժամանակ է մեզի մնում, հախ, հելանք վերև, տաք, նու վերջում ասենք պտի միտե դնեմ, ոնց որ ստոլբիկը սիմա, այո, թե չէ դաշ չիլնի, օքեյ, տաքս, ժուրտ, վաբշե չեմ պատկերացնում, ուր կարելի է դնել, արա իմ ստոլբը, տաք, օպա, այս սարի վրա էլ ուրիշ ստոլբեր կան, տաքս, դե թռնում ենք այստեղ, ստեից ստե, նու դավայց ես տես են շարենք ժողովուրդս, հա, իրեք հատ մի տեղ չենք կարում դնենք, հետաքրքիրը, հետաքրքիրը, օքեյ, տաք, ստեից կարանք թռնենք են վերևը, չէ, չենք կարող, դզեց, օքեյ, քելեք բան անենք, այ այստեղ շարենք ժողովուրդս, օպա, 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 այս ենց ինչ-որ բաներ անենք, որովհետև ես համաձայն եմ, որ շատ ապուշավարի ամի ձևի ստացվում, բայց դե մի էսա ընգես ճան, էտ է, տաք, սու հերու է ես վապշետ ուզում դնեմ է շստացվով, օքեյ, տաք, կելեք բան անենք, նայք, ստեկը նայն հաստատ, բայց վերևը կարողը և չնայն, տաք, շտո ստեղ սենց ենք անում, օպա, օրես ինչա, չէ, տաք, ստեղ ենք դնում, հիմա չգիտեմ ես ինձնից ինչ կուզի, ահ, անկապ դրեցի, բայց սենց ինչ-որ մի բան, վսյո, պոյս գնա ժողովուրդս ու վազեցինք մենք, որ գտնենք ուրիշների բաները, տաք, ստեից կարանք սենց անենք, տաք, ո, սենց բան է կա,
Այդ, բայց իհարկե ես ոնց որ այդքան էլ չեմ կարում շարժվեմ, այդ համ գտնեմ, դզեց։ Տեաք, տատրատատատաս, դրանք չկա, օրո, սենց կայֆո տեղ էլ կարում, այ գատ, արա, չգտանք, դզեց։ Նու, տենց տեղ չգտանք էլի, որ տեղ դնենք, տենց սիրուն, մնար, այսպես ասաց, օքեի, ստերյանք մի տեղ պետք է լինի, բավջե սաղ կարտեի վրա, լիքը տեղ էր կա, որ լինի։ Так, ստերյանք ոնց են թռնում։ Արա ոնց են թռնում, ես էս էշությունով կյանքում չեմ թռել։ Չգիտեմ, չգիտեմ, ախպերական, դավայ, դավայ, չէ, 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 վու, դզես, տակ, դեղին ինգը թանք, դենք, ստերով սենց ենք անում ժողովուրդս, այս սենց ենք անում, դեք, ստոպ, պրատան, ախպերական, դեք, ստե, բոմբա, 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 դեք, ստե, սենց ենք, նեք, ստեղ սենց կարանք անենք, օ, ահա, պամ, պանյատնը, պանյատնը, անկապ ծախսում եմ, բայց ես չեմ կարողանում թռնել, արա այն վերևը տեսել եմ, ախպերական, թողեք էլի, թողեք բռնել, լավ, սենց կանենք, ոնց հասկացան, այն չեղավ, դակ, եվս երկու հատ, չը, չը, գյուզանություն, օպա, սենց ենք անում, գազայնություն, տաքս, օ, դեղին, դեղին, դեղինը բայց լավ է կարվում, օրը իմից վաբշի չեն գտե, դզեց, Եթի պոմպա, իմը են 24 ատ, որ կա էտա, առանես կենթանի տեղեր են պահե, որ բավրե չեն գտնում, բոմբա, էտի պուշը չկայա ժովովուրդես, տակս, տակս, տեղ սենց են կանում, առաստի ոնց են թրնում, առայս էշությունում, տակս, ստոպ, նեք, սենց, պական ու եկալեց, դզեց, ես ապսոս չգիտեմ, կյանքում չեմ թռել սրանցով, մենակ հենց վարժը վիդյո էր անում, այդ վաղ կատակով, նու, ծիպո, զակայվ էլի թռնում էի, բայց տենց կոնքրետ կպաս կյանքում չեմ թռել, դզեց, կայֆոտ, լավ, ոպշմ, էլ չենք թրնի սրանցով, ժանք կապ ժամանակակորյում, ժողորդս, բայց ոնցոր պետի փորձենք, որտև առանց դրը շատ դժվր է թռնելը, օպա, բոմբա, որը սուր է թռանք, բոմբա, տեք, ստեղ նայեցինք չկա, ստե, օպա, ստե, իննել, օպա, անգերջան, նու, կայֆոտա, ըհը, ոնց որ թե սովորեցի թռնել, օպա, որը ջան, ոնց որ սովորեցինք թռնել ժողովուրդս, տեք, ստեք, ստեք, մոտիկ է, թում ենք սիրուն մեր համար, տեք, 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 էլ որ ոչ մի տեղ չկա, ո, ստե, վախտին կապու, որը իմը վապշը չեն գտե, թե ինչոտը ես մի բանա չեմ հասկանում կայվ, ո, այն է իրի կատ գտան, ո, դզես տասնի, տասնութ, տասնվեց, դզես թկինգ ես, ես ամենը առագի իմնա պրծնելու, ամենը շատ բաներ իմներ, բայց հիմա ամենը առագի ես եմ պրծնելու, վերխկը աբլակամ, տակ, ա, ես պտի բանանեմ, what, sense, все, ես, չո, ես սենց հելա ստերյանք էլի, կրվանք հա, չո, ես ես միատ ունեի, միրուպը միլիարդ հատ կանդել եմ ես միատն էլ տվը, կարամ ձեզ նիզ է կալում, չո չում կարամ, ոչ կոնը գտան հալալա, համի չոտը կրվանք ես, սա ես մի հատիկ բանն եմ գտե, ու կրվեցի ես ոնց հասկացա, թե ես ուրիշ վաղ բանը նշանակում, Սենց ինչ-որ չոտը դեմ վսեմ պրիվետ ժողովուրդս, տակ, սպարսիմ եմ բլոգի, եվ ինչա պակինուլի գրու, ա, վսյո, վերջոցավ, նու, այդակրքիր խաղեր ապշուրս ես խաղալ չգիտի, դրա մար անցանք հայաջ, որդ խաղին հուս ու ստեղ խոսք եմ տալ ձեզի, որ բես ամ կայվոտ կխաղամ, դիակ, ստեղ սենց անկապ դնում ենք, նում ճոգիք դուք այո, երեկ հատ ուժը ծախսեցինք, մի հատ ստե տուպը, ես հասկացա ոնց որ թե խիկրվա, որովհետև են որ մնում ամոտը ճոգիր, բլոգ, էտի հաշվումա որպես մինուս, ոնց հասկացա, իհարկե ես կարողամ, որ նա հաստատ կարամ սխալվեմ, բայց հուսանք չեմ սխալվի, տակ եսի չէ, եսի շատ պալիվնի է, ես այստեմ ուզում դնեմ, օպա, միած տեղ ժողովուրդս, կանաչա, նու կարողը և չնկատեն, շատ իմանամ գիժեր են ստեղամ, կենթանի ներպրոստ են, որ մայստեր Այստեղ կարել է դնել, տակ, ստեղ կարել է դնել, աստեղ էլ չի կարելի, օքեի, տակ, մեկ կարել է կրշին դնել, ոպա, երեկ հատիկ, երկու հատիկ թողնի, օքեի, տակ, ստեղ ենք դնում, բոմբա, 15 գտ մնած, ա, իչ ենք ներքև, կայֆոտ, կայֆոտ է ինչ խոսք,
ինձ թվում է պրիատնի բան այսի, կայֆոցիկ խաղա, այո, դա կարգի ես սուպեր չեմ, ես երկրորդ անգամ եմ իմ սաղ կյանքի ընթացքում խաղում, այո, ժողովուրդը ստեղշտ եմ, որ ասում են ես ուզից ես տրոգը, որտև կարեմ շատ ապոշություններ անում եմ, որ ասեք, կարա խիստ է դրիր այդ տաղաջան, արան դե կարեր դնիր այդ աղպեր, հետ վիճակը էլ իդրանց համար եմ ասում, ո, ստեղ կայֆոտ տեղա, ո, բրատան աղպերական, չի թողում, ասում է շատ մոտի գես իրար դնում, գնա իստեղից երիտասը արդեն, ստենց էլ ասեց, օքեյ, տակ երեք հատ է դրինք, մնաց երեք հատ ու երկու րոպե, կենթան են արասրանքը, բոմբը, բոմբը ինչ խոսք տաքս, ես էլ դնենք ու երևի բոմբաստիկա, տաքս, կելեք, ստեղ էլ դրինք ու վերջ ուրցս ես պրծա, ուվ, կայֆոտ է, շրիլի կայֆոտոտ է, շողով ուրցս, սիրուն տեղեր դրինք, երկի կարել էր ստեղ ավելի կայֆոտ տեղեր գտնել դնելում, այո, դե ոնց որ քելեք սենց անենք, լայքերը դուք չտեսնում եք, բաժանորդագրվում եք կամպայն, եթե բաժանորդագրված չեք ու հենց խաղը սկսես, թե հենց այս 1 րոպե 30 վայրկյանն անցնի, կսկսենք մանգալու ինձ թվում է իմ ստոլբը ամենամեծն առնելու. Հուսանք, դեմ որ կայֆ է, նեմ որ շուտ է սպրծե, նայմ ես որդ է, որ կա նայ կապուտ աղպես, իշնում ես տերյանք դեղիններ, ես աննորմալ իմ որ նա ընգե չի ասցրը, դնին եք, սաղ է սրան նա, դյակ շտո իմը մի անգամից գալու ենք ստեղ, երկե չի գիտեմ ես որ դեղ ենք ծնվելու, վսյո դզեց, օքեյ, կայֆոտա, մոտավորապես հիշում եմ որ կոմենք եթում, նայք, զամկից դեպի, արա մի րոպե որ զամկներ, բայց էսի կանաչ զամկնա, էսի կապուտ զամկնա, չեմ իշում, որ կոմպը տետանք, բայց լավ, օքեյ, կելեք ստեղ էլ որ իշնենք, օպա, կարիշնիվի, դեակս կարիշնիվի, օպա, առաջինը կաժողորդս, էտի բոմբա, էտի բոմբա, էտի բոմբա, ստիկա, պրոստ կայֆոտա, դեակս տերյանք ոնց էլ տակ, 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 կայֆոտ, կայֆոտ ավիճակը ժողորդս մեր, տակ, սեսենց սիրուն է թում ենք բարձանում ենք վերև, տակ, ստրանք չկա, օքեյ, գնացինք, գնացինք ժողորդս, մենակ մնում է առագասն է, ո, դզեց ես ին աննորմալի տեղ, դզեց գտա, էտի պրոստը կայֆոտա տաք, սեսել ենք հանդում, աղպես ճեն, օպա, օպա, վսյո, բոմբա, բոմբա ժողովուրդս, այստեղ արվ ոնց է ինթերնում, օպա, ես իմ նա հաջող, ոյ, կայֆը, դզեց, բոմբա, բոմբա ժողովուրդս, եշկան ասի բոմբա չգիտեմ, բայց որ սենց ենք անում, օպա, վսյո, դուզես, թրանք, որող, ես ինչ կենթանի ձևով այսի, բայց աշխատում, լուրջ եմ ասում, ժողովրութես, դեակ, սել ստե թրնենք, միատ, չէ, հա, ստել չէ, տակս, օքեյ, ժամանակ չկա, բայց մենք հելը որ էլ չեն գտնում նոր բաներ, այո, օպա, ինչ է լոգիչսկի խաղոտ մի բան այնքը, չգիտեմ ինչ ասի, բայց վստա ասի, օքեյ, տաքս, կրիշ մրիշ չկա, երկ չգիտեմ խեմ շիվտով էթում, եթե, օքեյ, ասախ, տաքս, նու, կելեք բան անենք, 46 վարկյան ամնում ժողովուրդս ու պտի մի բան անենք, ամենաշատը իմնա, որ չեն գտե, եթե ճիշտ հասկացե իհարկ է, որտև կարամ հանգես ճիշտ չհասկնամ, դեակ, սկել եք այստը մանգանք, որտև ստեպրի ամ ստոպրիացի այս ենց էթանք ընգես ճան, չոտը տամվ սեմ պրիվետ, ստերյանք հանայնք, օքեյ, կելեք նայնք, իարկե ինչ չի թվում, որ ստեմ մեկը կաց կլնի դաժը, խաց, ինչ ոսեմ, կարող է կացել նայն ինչ գիտես ժողովրութս, տա� կան էլ միս ճարի, ապոշ կենթան, օրը, օրը, ոյ մայ կատ դզեց, իմինից մի հատեր մնաց, ավանը շատ իմինից էի վեկալեք, այի պրոստ լնայք ստե,
Գայֆոտա, Գայֆոտա ժողովուրդս, օքեյ, օքեյ, ես ձեզ հասկացա, եկեք քելեք անցնենք մեր վերջի երրորդ խաղին ու տենանք ընդ ինչ է ստացվում։ Վերջուրդը սկսեց մեջ, ոնց որ ամենավերջին երրորդ խաղը, այո, ու ջոգիկ խիմենք կրվանքը, բացատրեմ, որտև ահավոր ձևի, տուպոյ ձևերով է ես շարել իմ բլոկները, որը վաբշե չդզնյակ էր, ու դրա համար ոնց որ ասում եմ, մենք կրվեցինք։ Դրա համար եկեք այս անգամ ժողովուրդս ավելի кайֆը չշարենք, այո, տաք, ստեղ են գալիս, կայլաստե դնել ինչու ոչ, այսպես կայլա դնել, ու այն որ են այստեղ դնենք, այն որ քիչ են հաստատ գալու, էլի, այն որ իմանաս 100% նրանք քիչ կգան, տաք, ստեղ Так, братанчик, чё ты хочешь? А, всё, кайфота. Так, ну, չգիտեմ, ժողովուրդս, вообще խաղը ինձ դուր եկավ, գրեք ձեզ, ну, типа դուր եկավ, չեկավ, այո, անպայման մտեք խաղացեք, Crystalik server-ն է, link-ը описание-ում է, նկարագրությունների բաժինն է, եթե շտո, հա, մտնում եք, սիրուն ձեր համար գրանցվում եք, քաշում եք իրանց launcher-ը, որը вообще, այն որ թույլ համակարգիչների վրա օքեյ ելնում է, էլի մարդես, так что սպաղվում եք եւ խաղում եք դարձակապերի հետ, որտեվ ես այդտեղ շուշուտ եմ վիդեոսիկներ նկարում, ինքը кайֆոտ սերվերա։ Օքեյ, так, օրաստե պրո ես դե ինձ եշություն արի, արի ես էսի կարամ գամ հանգիստ սիրուն քանդեմ, խիեմ ես իրան լավություն անում, իմն է թողնի այդտեղ, кайֆ, кайֆ, դեզս ապուշավարի ես բես ամպելի դրեցի իմ բլոկը, ես դեսը բլոկ դնել չեմ սովորի, ես ձեզի բան եմ ասում ժողովուրդս, տակ, ստեյս նեք, կցում ենք կցվում ենք ստե, ստեից կցվում ենք ստեղ ու ստել 3 հատիկ շարժում ենք, օպա, 9 հատմանած մեզի բլոկ ժողովուրդս ու քելեք է 9 հատնեն, վաբշե, չգիտեմ, ինչ-որ միտեղ դնենք, ասենք, նո, չպը ծարի գլխին, ասենք, ստեղ մեկը, մյուսը կարա լինի ստեղ, օրինակի համար, ստեղից կարան կցվենք ուրիշ ծարի վրա, ու տենք անկապ տեղեր դնենք, էտի վաբշե պրիատնի կայֆոտ տեղեր են, էլի ջոգիչ, տյակ, ստեղ ենք դնում ժողովուրդս, ու այս ստեղ ենք դնում բոմբա, տյակ, սու գրեք կոմենտներում դուք վաբշե ոնց եք խաղում, խորտներ տվեք ինձին, ու որ դե դնեմ, ախպեր ստեդիր, ստետես, բոմբա, ստետ, օպ, լիա, ջոգիր, այդենց, օգնեք էլի ապիրին, այո, որ մենք հաղթենք անպայման այս խաղը, տաքս, խուպա, ահա, իչա ներքև տուպը, ըհը, պանյատնը, պանյատնը, մի հատ էս կոմը, երկու հատ էլ էս կոմ, վերջը ուրցես, ես վերջացրեցի, օ, բրացիշկա, օյ, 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 կանաչի մոտ լիքը բլոկներ եմ տեսել, Այո, այո, դա բոմբաստիկա է, լսո՞ւմ ճշտո։ Ու кайֆոտա։ Всё, դե, ոնց որ սպասում ենք ժամանակն անցնի, լայքերը չմոռանաք դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու խաղը սկսի, կհուսամ, կհուսամ, հուսամ որ կհաղթենք։ Ուֆ, տենանք։ Վերջուրցը սկսեց մեջ, ոնց որ ասում է, բլոկ մանգալու բանը, ճոգիկ։ Օպա, առաջի տեղն եմ, հələ ոչ։ Հուսամ սենց էլ կվերջանա խաղը ժողովուրդս առաջի տեղ լինելով։ Տաքս, օքեյ։ Քելեք լոգիկան մի հատ խոդի տանք եւ ջոգենք, որ դրանք կարողա դրած ալնեն։ Տաքս, տե, օպանա, բրատուխա։ Մալադեց, որ դա դրել ես, չգիտեմ, ով էր դրել։ Տաք, մեր գույնը հիշում եք, որն էր, ես չեմ հիշում։ Ներիլի մոռացա ժողովուրդս, սորի, բայց չեմ հիշում իսկականից, խայցա չէ, ոնց որ ենք առաջինը, որ ցուցատալի էտի մենք ենք, նու, չիստը յատակ շիթա է, ոնց որ ասմա, օքեյ, տակ, քելեք ստեզ դուս էթենք, որովհետև սաղ եկել են ստեմ, որ գժան ոցա պրոստը կատարվում, օպա, կարանք իշնենք ստեղ ու ստեղ, օպա, տակ, սկապուտին եվս մեկ հատ, օպա, Օպա Անգերջան, դզեցնյակ, պրիոստը кайֆոտիկ, օյ, օրես կապուտը ինձ հարստացնում է, նա, նախելացի է, բեսամբ ձևի, кайֆոտ, кайֆոտ, օքեյ, տաք, ստեզ կթռնենք ստեզ ժողովուրդս, տաք, քելեք սենց հանենք, վերև թռնենք, վերև, վերև, ուստը չեմ կարմ է, ուզում կամաց բանանեմ ու ջոգեմ, որդե կայլ է հետալ, նու, լվոր չեմ տեմ, եթե դուք տենում եք անպայման գրեք կոմենտներում, իհարկե ես էսի տեսա, էսի բախտներս բերեց տեսա, տաք, սախպերական, արա, դե դուխի ես ինձ խանգարում կենթանի, այս սենց ենք անում, տաք, բրատանչիկ ախպերական քել դու հասիր ինձ, օպոնա, իչկու հատիկ, դզեց, դզեց, հալալա, հալալա ապերին, հալալա, кайֆոտա, кайֆոտա, տաք, քելեք, օպա, օպա, քելեք, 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 օպա, ես իմնա, ես եմ ջարդելու, ուխտ, ուխտ, խիչ թողիր ես ջարդեմ, ձիպիլոյդ, օքեյ, աթե էտի հենց իմնա, այսքին ես իմը չեմ կարա ջարդեմ, ես ես ջարդեմ իմնա, Պանյատնը, պանյատնը 17-ը, չէ, լավ, վատ չեմ դրել, ոնցորդ է լավ եմ դրել,
Հատակ, իհարկե վաբշե կայվ կլնի ժողովուրդս, ես գտնեմ ջոգիք, մի քիչ բլոկներ, բայց ես վաշպե չեմ գտնում, այսենց ենք անում, ու կելը գոնը վերևներ նայեմ կամ էլ, դե հետքան վերև հաստատ ոչ մեկ հելա չի կարա լինի, ջոգիք ոչ թե չի հելա, այլ չի կարա ենք, ֆիզիկապես ինչքան գիտեմ, չի կարա, դրանք շտո ստերյանք պտի նայեմ, այո, նախորդ ռաունդում ոնց որ ավելի շատ բլոկ գտա, քան հիմա, չգիտեմ ինչու, բայց ես չեմ հասցնում, բլոկ գտնեմ 20 վայրկյան, տիչո դուրը կարա, ինչ 20 վայրկյան, ես ինչ եմ հասցնելու գտնեմ, այ ախպեր, դաքս, օքեի, հետաքրքիր, հետաքրքիր, բես ամ կայֆոտ ա մեր խաղը ժողովուրդս, 9 հատին բլոկից ա մնացել, այո, ես վատ դնելով 3-րդ տեղում եմ, լավ առաջի տեղում չեմ, մերսի, օ, ստելի մակար, հիշում եք, դզեց, ու ոնց հասկացա, վսյո, դե մենք հաստատ չենք կրել, խոճոչ ես կար ասես, ու մենագազան են սիերիներ, դուզեց, հելեք, հելեք, ընգերի մոտ ենքան շատ է, ես կհասցնեմ, կայվ կլներ տենցելներ, բայց նետ, օքի, դեղ, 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 վսյո, Չիպի լարա ուր ուր արա Արա սաղին բլոկներ դանգեր ու կապուտի արա Ես ու կապուտը չլինք թե եսի կրերը ամոթինձի Նդզեջ ուրդս նու ինչ ասեմ դե ոնց որ ձերը տեր դյորքսյա կապերը Այո այո բաժան որդագրվեք ալիք հինդրիք ձեր լայք ուսիքները դե ձերը ոնց որ կանդիպենք շուտով ժուրդս բեսամ շուտով հաջորդ սերյաներում գրեք ոնց էր ձեզի ես տոլբերը խաղացել եք թե չէ ու մտեք անպայման խաղացեք դե ոնց որ պականեր